Մեծարգո պարոն նախագահ, նախ թույլ տվեք շնորհակալություն հայտնել պաշտոնական այցով Ղազախստան գալու եւ ջերմ ընդունելության համար եւ իսկապես համաձայն եմ, որ այս այցը նոր լիցք կհաղորդի մեր երկկողմ հարաբերությունների զարգացմանը եւ ուզում եմ ընդգծել այդ գործում ձեր անձնական ներդրումը եւ դերը եւ շնորհակալություն հայտնել դրա համար, որովհետեւ ես կարծում եմ, որ մեր հարաբերությունների այս նոր շրջափուլը բացվեց նախորդ տարի ձեր Հայաստանի Հանրապետություն կատարած պաշտոնական այցի արդյունքներով, որտեղ մենք մի շարք կարևոր պայմանավորվածություններ ձեռք բերեցինք, այդ պայմանավորվածությունների մի մասը արդեն կատարվել է, մյուս մասը կատարման ընթացքի մեջ է եւ սա իսկապես շատ գործնական եւ ռազմավարական գործընկերություն է եւ համոզված եմ, որ այս այցի շրջանակներում մենք այդ ամենի հետագա զարգացումը կապահովենք եւ ինձ համար մեծ պատիվ է պաշտոնական այցով Ղազախստանում լինելը եւ ձեր կողմից հյուրընկալվելը։